Aziz, sevgili yeğpaynır kürer, Dər İsus Kristosi şunorko bolor sel bari enk ekel, asfat orsni boloriz. Այս գեղեցիկ տերունական օրվա համար։ Ուրեմն, եթե դուք հիշում եք, մենք խոսում ենք երրորդության մասին և բավականին խոսացինք, Աստծո որդու մասին խոսացինք, որդի մարդու մասին խոսացինք, մի փոքր էլ այսօր կխոսամ դրա մասին և Սուրբ Հոգու մասին էլ որոշ բաներ կխոսամ և կշարունակենք նյութը։ Ուրեմն, հոր և որդու միջև եղող մեկության կապը մենք տեսանք, որ Աստված երրորդություն է, Աստված մեկ է, Հայր և Որդին և Սուրբ Հոգին։ Մենք ասեցինք, ինչու Աստծո անունը Հայր կոչվեց, կամ Որդի անունը Որդի, կամ Տեր Իսուս ինչու աշխարհ եկավ Աստծո Որդի, երկին գնաց մարդու Որդի, և կարող է դրան կարդալու ժամանակ շատերի ուշադրության կենտրոնում չլինեն կամ կարևորություն չտան հիմա ինչ տարբերություն Աստծո որդի, թե մարդու որդի, բայց մենք տեսնում ենք, որ շատ մեծ նշանակություն ունի, դա վարդապետական նշանակություն ունի, կարևորություն ունի, և մենք պետք է այդ բաներ ուրեմն սովորենք։ Ուրեմն մենք խոսացինք, որ Աստծո որդու մասին Աստված իր որդին ուարկեց, Տեր Իսուս աշխարհ եկավ որպես Աստծո որդի, և երկինք է գնաց որպես մարդու որդի, դրա մասին խոսել ենք, և դրա ուրեմն կարևորություն ինչ էր, և տեսանք, որ Տեր Իսուս Քրիստոս երկու բնություն ուներ, որպես Աստված և որպես մարդ, և այսօր մեր փրկիչը զորության աջ կողմն է, և պաշտոնի գործի մեջ է, ինքը սրբարանի պաշտոնյա է, բարեխոսելու, միջնորդելու մեղավորների և հավատացյալներիս համար, և դա շատ կարևոր է մեզ համար, մինչև այն օր այն պահը, երբ որ հափշտակությունը տեղի ունենա և Տեր Իսուս Քրիստոսի պաշտոնն էլ կփոխվի, և մենք տեսնում ենք հայտության գրքի մեջ։ Մենք տեսանք, որ խոսեցինք, որ հոր և որդու միջև նախապատվություն չկա, չեն կարող ասենք, հայրը որդից մեծ է, կամ որդին փոքր է հորից, կամ Սուրբ Հոգին փոքր է որդուց, մենք տեսանք, որ նախապատվություն չկա, և օրինակներ էլ բերեցինք, բազմաթիվ համարներ կան, բայց Աստծո գործի ծրագրի բերումով այդպես էր պետք, այդպես պետք է դասավորվեր, բայց երրորդության մեջ նախապատիվ գոյություն չունի, մենք չեն կարող հորը բարձրացնել, որդուն նսեմացնել կամ հակառակը։ Մենք խոսեցինք Աստծո որդու անմեղության մասին, մենք խոսեցինք Տեր Իսուս Քրիստոսի աստվածության մասին, որ Իսուս Աստված էր, նրա անմեղության մասին խոսացինք ոչ թե նրա համար, որ ինքը միայն երկրի վրա մեղ չգործեց, ապա ինքը մեղ չուներ, և մեղ կանձնավորություն էր, և մեղ կանձնավորությունը Հիսուս Քրիստոսի մեջ չէր բնակվում, որտև ինքը ադամական ծնունդ չուներ, ապա իր ծնունդը եզակի էր, և ինքը կնոջ սերունդից եկավ, իր արյան մեջ ադամական արյուն, մեղքի արյուն չկար, և դրա համար չկարողացան էլ իրեն մեղքի համար դադապարտել, ինքը մեղք էլ չգործեց, ինչպես Եսայա մարգարին ասում, անոր բեննի մեջ նենգություն չգտնվեցավ, և Տեր Իսուս Քրիստոս ամեղ էր, ամեղադրելի էր, և ճշմարիտ զոհը, որ եղավ մարդու Աստծո միջև, Հիսուս Քրիստոս ինքն էր։ Ուրեմն հիմա մի քանի համարներ, ես ուզում եմ ուշադիր լինեք այս համարները, շատ կարևոր է, եթե ուզենակ ես կոպի կանեմ կտամ ձեզ, հարցն այս է, ով է հայրը հին ուղթի մեջ, և ով է հայրը նոր ուղթի մեջ, և ով է Տեր Հիսուս հին ուղթի մեջ, և ով է Տեր Հիսուս նոր ուղթի մեջ։ Շատերի կարծիքով հին ուղթի մեջ գործող Աստվածը դա հայրն էր, և նոր ուղթի մեջ գործողն էլ որդին էր, բայց Սուրբ Գիրքը ցույց է տալիս, որ ոչ, հին ուղթի մեջ էլ, նոր ուղթի մեջ էլ գործողը թե հայրն էր և թե որդին էր։ Աստծո խոսքը դա ապացուցում է։ Օրինակի համար Սաղմոս 50-ի մեջ է գրված երկրորդ համարը. «Լեռներուն ծնանել են առաջ ու երկրի և աշխարհի ստեղծվել են առաջ, հավիտյանս դու ես Աստված»։
Եբրացի թղթի մեջ 13-րդ գլուխ 8 համարը Հիսուս Քրիստոս նույնն է երեկ ու այսօր եւ հավիտյան։ Մենք տեսնում ենք մեկ Աստված, նույն Աստվածը, թե Հայրը եւ թե Որդի մեկ են, հին ուխտի մեջ Աստված ամեն բանից առաջ էր, հավիտենից էր եւ այստեղ Եբրացի թղթի մեջ ասում է Հիսուս Քրիստոս նույնն է, չի փոխվում, երեկ այսօր եւ հավիտյան։ Ծննդոտ 1-ի առաջի գլուխ առաջի համարն է ասում է սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Իսկ Հովանո ավետարանիչն է ասում ամեն բան անով եղավ, առանց անոր բան չեղավ, ինչ որ եղավ։ Մենք տեսնում ենք Աստված ստեղծագործության մեջ նույնն էր։ Եսայ 44-րդ գլուխ 6 համարն է գրում, ես եմ առաջինը ու ես եմ վերջինը, եւ ինձ մեջ ուրիշ Աստված չկա։ Հայտնության առաջի գլուխ 17 համարում Տեր Հիսուս ասաց. Ես եմ առաջինն ու վերջինը։ Հոբն է գրում, Հոբն ասաց. Գիտեմ, որ ին փրկիչս ողջ է։ Հայտնության առաջի գլուխ 18 համարը Տեր Հիսուս ասաց. Ահա կենթանի եմ, հավիտյանս հավիտենից։ Ուրեմն Եսայ մարգարեն է ասում 63-րդ գլուխ 20 համարն է Աստված ասած, ահա Եհովա քեզի հավիտենական լույս պիտի լա։ Տեր Հիսուս ասած Հովան 8:12-ի մեջ, ես եմ աշխարհի լույսը։ Սաղմոս 31:2-ում գրված է. Աստված ինձ ամրության վեմ եղիր։ Աստված ինձ ամրության վեմ եղիր։ Առաջի Կորինթացի 13-րդ գլուխ 4 համարի մեջ Պողոս Արաքյալն է ասում, ու այն վեմը Քրիստոս է։ Եսայ 45:23-ի մեջ Աստված ասաց. Իմ անձից վրա երթում լի ու իմ բեննես արդարության խոսք գելավ ու ետ չի դառնալ, որ ամեն ծունկ ինձի պիտի կրկնե ու եւ ամեն լեզու երթում պիտի ընե։ Ֆիլիպեսից 2:10-ի մեջ Արաքյալն ասեց, որպեսզի Հիսուսի անունին ամեն ծունկ ծրի երկնավորներն ու երկրավորներ եւ սանդարամետականները։ Եբրացի թղթի մեջ ասում է. Երբ Անդրանիկ աշխարհ կմցնե, կսե Աստծո բոլոր հեշտակներն ալ անոր երկրպագություն թողնեն։ Տեսնում ենք, որ նույն Աստվածն է, մեկ Աստված։ Զաքարիան է գրում 14:16-ը. Թագավորին զորած Տերոջը երկրպագություն ընելու պիտի ելնեն։ Երբ Հայտնության 19:16-ը իր ազդինի վրա գրված գիրմը ուներ. Թագավոր թագավորած եւ Տեր Տերանց։ Մենք տեսնում ենք, որ երկրպագությունն էլ, ինչպես որ խոսեցինք, թե հորը, թե որդուն նույնն էր, այսինքն ընդունեց որդին երկրպագությունը։ Ուրեմն հիմա մի քանի բաներ խոսամ Սուրբ Հոգի մասին, Սուրբ Հոգին Աստված։ Ուրեմն Սուրբ Հոգի Աստված է եւ անձնավորություն է, ոչ թե զորություն է կամ ներգործող ուժ է, նա երրորդության մեջ երրորդ անձն է, իսկ Աստվածության մեջ հորը եւ որդու հետ մեկ է։ Ամենադժվար հասկացվող նյութը Աստծո խոսքի մեջ Սուրբ Հոգի վերաբերյալ է։ Ամենադժվար հասկացող նյութերից մեկը նաև երրորդության վերաբերյալ հասկանալն է։ Սուրբ Հոգի, Սուրբ Հոգուն գործելա ձևը անձը ճանաչելու պատճառով հազարավոր բազմաթիվ սխալներ են ծնվում ու վարտապետություններ եկեղեցիների մեջ։ Եվ դրա պատճառներից մեկը մենք տեսնում ենք, որ Աստծո հոգու հետ չգործած չփող գործածության մեջ չմտնելն է։ Ավելի շատ մարդիկ զգացական բաներով են կարողանում հասկանալ Սուրբ Հոգին, քան թե հոգի գիտությունով կամ իմաստությունով։ Ինչպես Հայրը որդուն որդուց անբաժան է եւ որդին հորից անբաժան է, նույնպես էլ Սուրբ Հոգին հորից եւ որդուց անբաժան է։ Աստված գրված է հոգի է։ Այստեղ տեսնում ենք հոգին եղող Հայր Աստվածը, Հովանու 4:24 համարը։ Այսպես է գրված. Աստված հոգի է։ Ուրեմն սա ով է հոգի եղող Հայր Աստվածն է։ Երկրորդ Կորինթացից 3-րդ գլուխը 17:18 համարի մեջ այսպես է գրված. Արտերը հոգին է, մենք ամենքս Տերոջը փառքը տեսնելով նույն պատկերին կնորոգվենք։ Փառացի փառս, որպես թե Տերոջ հոգին, այստեղ էլ Որդին Աստված հոգին է։ Եփեսացի առաջի գլուխ 13 համարի մեջ այսպես է գրված. Խոստացյալ Սուրբ Հոգուն շնորհքով կնքվեցաք,
Իսկ այստեղ հոգին Սուրբ Աստված է։ Ուրեմն ինչ ենք տեսնում, եւ որ մենք ասում ենք Աստծո Աստված հոգի է, Աստված հոգի է, այո, մենք չենք կարող ասել, սա Հայր Աստվածն է, սա Սուրբ հոգի Աստվածն է, բաժանել իրարի, չի բաժանվում, Աստված հոգի է, եւ հոգին Աստված է, եւ այս Աստվածությունը, երրորդությունը մեկ է, անբաժանելի է։ Հիմա տեսեք ավետարանը մեզ ինչ է ասում, ասում է այն հոգին, որ Քրիստոսին հարուցանեց, ձեզ էլ պիտի կենթանացնե։ Եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկանորը չէ։ Ոստի Հայր Աստված հոգին է, Որդին Աստված հոգի է, նույնպես էլ Սուրբ Հոգին ինքը Աստծո հոգին է, ուրեմն Սուրբ Հոգին Աստված է։ Մի քանի հավելյալ գիտություն Սուրբ Հոգի մասին։ Սուրբ Հոգին ամեն տեղ է։ Սուրբ Հոգին ամեն բան գիտե, Սուրբ Հոգին ամեն բան կարող է, Սուրբ Հոգին հավիտենական հոգի է։ Հիմա տեսեք, գրված է Սուրբ Հոգին ամեն տեղ է եւ գրված է Սաղմոս 139 7-ից 12 համարների մեջ է գրված։ Եվ ինչ է ասում Սաղմոս 2-ն, այսպես է ասում. «Ուր երթամ քու հոգիդ եւ քու երեսդ ուր փախչեմ»։ Եթե երկինք ելնեմ, դու հոն ես։ Եթե դժոխ կանկողից ընեմ, ահա դու հոն ես։ Եթե արշալույսի թևեր առնեմ եւ ծովում վերջը ծայրը բնակեմ, հոն արքու ձերքդ ինձի պիտի առաջնորդե, եւ քու աջ ձերքը զիս պիտի բռնե։ Եթե ասեմ, իրավ ցնե խավարը զիս պիտի ծածկե, այն ատեն գիշերը լույս կլա ին բոլոր տիկած։ Մուտնալ քեզի խավար չէ, հապա գիշերը ծորեկի պես լուսավոր կլա։ Խավարը եւ լույսը միևնույն բանն են քու արչեվդ։ Ուր երթամ քու հոգիդ։ Սուրբ Հոգին ամեն տեղ է։ Հիմա Սուրբ Հոգին ամեն բան գիտե։ Ինչ գիտե Սուրբ Հոգին։ Պողոս առաքյալն է մեզ գրում առաջի Կորինթացիս թղթի երկրորդ գլուխն է եւ այսպես է ասում։ Ասում է. Բայց Աստված մեզ հայտնեց իր հոգեով, Աստծո հոգին ամեն բան կքննի, Աստծո խորուկ բաներն ար։ Աստծո մարդոս մի ով գիտե մարդու բաները, բայց միայն մարդու հոգին, որ իր մեջ է, նույնպես էլ Աստծո բաները մեկը չի գիտեր, բացի միայն Աստծո հոգին։ Իսկ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, ապա այն հոգին, որ Աստուծո է, որպեսզի մենք ճանչենանք այն բաները, որոնք Աստուծո տրվեցան մեզի։ Ուրեմն Աստված իր հոգին մեզ տվեց, ինչի տվեց, ոչ միայն փրկվելու համար, որպեսզի այն բաները, որոնք ծածկված են աշխարհի համար, մենք Աստծո հոգիով իմանանք ու հասկանանք, թե ինչ է Աստծո կամքը, ինչ է Աստծո ծրագիրը մեզ համար։ Ո՞վ ենք մենք Աստծո համար։ Աստծո հոգին ամեն բան գիտե, ամեն բան կքննի, բայց ինքը մեկեն չի քննվիր։ Մեկը չի կարող Աստծո հոգին քննել, բայց հոգին ինքը ամեն բան կքննի։ Առաքյալը նույնիսկ Հովհան առաքյալը ասում է, ամեն հոգու մի հավատացեք, հոգիները քննեցեք, թե արդյոք Աստուծո են, թե ոչ։ Ուրեմն Սուրբ Հոգին ամեն բան կարող է քննել։ Սուրբ Հոգին ամեն բան կարող է Հուկաս ավետարան առաջի դուր 35 համարը Մարիամին երբ որ այցելեց, ինչ ասեց, բարսյալու զորությունը քո վրա պիտի հանգչի։ Ինքը գիտեր, եւ քեզանից ծնվող Սուրբը, չէ, Հիսուսի մասին էր։ Աշխարհի փրկի չպիտի լինի, ամեն բան գիտի։ Սուրբ Հոգին հավիտենական հոգի, Եբրայցիս թղթի մեջ է ասում, Տեր Հիսուս Քրիստոս հավիտենական հոգիի ձեռքով Գողոթայի խաչը բարձրացավ։ Հավիտենական հոգի է։ Տեսնում եք, ուրեմն Սուրբ Հոգին ոչ թե զորություն է կամ ուժի անձնավորություն է, եթե անձնավորություն է, ամեն բան գիտե, ամեն բան կարող է ու ամեն տեղ է, դա անձնավորություն է։ Եթե գիտե, նշանակում է գիտակից է, անձ է, անձնավորություն է ինքը, ուժ զորություն չէ, անձնավորություն է, որովհետև ամեն բան գիտե, Սուրբ Հոգին ամեն բան կարող է, քննում է, զննում է, հավիտենական է, հավիտենական է։ Այս Աստվածային հոգին իր բնությամբ կապ ունի անցյալի, ներկայի, գալիքի եւ հավիտենության հետ։ Երբ Հայրը կստեղծեր Որդին ու Սուրբ Հոգին, մասնակից էին Հորը հետ ստեղծագործության մեջ։
Սակայն ստեղծագործության մեջ երևելին հայրն էր։ Երբ որդին կզովեր խաչի վրա, հայրը եւ Սուրբ Հոգին մասնակից էին որդուն հետ զովելուն, սակայն զողության գործի մեջ երևելին որդին էր։ Մինչև այսօր եկեղեցի մեջ ամենամեծ պաշտոնը Սուրբ Հոգուն է, բայց հայրը եւ որդին գործակից են Սուրբ Հոգու հետ եկեղեցի մեջ, սակայն եկեղեցի մեջ եղող գործին նկատմամբ երևելի եղողը Սուրբ Հոգին է։ Եզրակացություն. Չկա մի գործ, փոքր կամ մեծ, որ գործադրվի Աստծո կողմից առանց երրորդության մասնակցությամբ։ Աստված մեկ է գործով, խորհրդով ու նպատակներով։ Շատ կարևոր է, շատ։ Հիմա ինչ եղավ, ինչ եղավ։ Այս ճշմարտություններ, երբ որ քննում ենք, տեսնում ենք, ինչքան տարբեր վարդապետություններ գոյություն ունեն։ Ինչքան տարբեր շեղված եկեղեցիներ կան։ Եվ ինչ եղավ, Սուրբ Հոգին եկեղեցին առաջնորդողը, պատրաստողը, Սուրբ Հոգին է, որ եկեղեցին Հիսուսի առջև պիտի հանի։ Առանց Սուրբ Հոգի ներգործության, առանց Սուրբ Հոգի ներկայության Հիսուսը չի կարա պաշտվի։ Ոչ էլ Հիսուսի միջոցով հայրը։ Անհնարին բան է։ Առանց Սուրբ Հոգի երրորդության մեկությունը խախտվում է։ Եթե այն եկեղեցիները, որոնք Սուրբ Հոգին մերժում են որպես անձնավորություն եւ Աստված, իրանք չեն կարող պաշտել ոչ որդին, ոչ էլ հորը։ Սուրբ Հոգի ներգործությունը, ներկայություն եկեղեցիի մեջ շատ կարևոր է։ Ոչ թե պետք է մարդիկ առաջնորդեն եկեղեցին, ոչ թե մարդիկ պետք է իշխեն եկեղեցիի մեջ, ոչ թե որ մարդիկ պետք է նստեն այն աթոռին ու հրամաններ, հրահանգներ տան եկեղեցին, ապա այդ գործը Սուրբ Հոգին է։ Ամենամեծ պաշտոնը, որ գրավում է եկեղեցիի մեջ, ամենամեծ պաշտոնը դա Սուրբ Հոգուն է։ Մնացածը ենթականեր ու ծառաներ ու սպասավորներն են Սուրբ Հոգի։ Մնացածը Սուրբ Հոգից հրահանգ ու հրաման են առնում եկեղեցիի մեջ գործածելու, գործելու, ապրելու։ Սուրբ Հոգին ինքն է տեսնում բոլորիս։ Սուրբ Հոգին գիտի բոլորիս կարիքները։ Սուրբ Հոգին ինքն է, որ լեցնում է։ Սուրբ Հոգին ինքն է, որ մեզ միտք է տալիս աղոթելու այն նյութերը, որ մեզի պետք է։ Երբեմն մենք չգիտենք էլ, թե մեզ ինչ է պետք, ինչի մասին աղոթենք։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, Սուրբ Հոգին օգնության կգա մեզի, օգնության կգա եւ մեզի ասում է, այս ուղությամբ, այն ուղությամբ աղոթիր, սա է քեզ պետք։ Առանց Սուրբ Հոգիի ներկայության մի բան չի լինի։ Մենք ոչ թե Սուրբ Հոգուն ենք պաշտում, մենք Սուրբ Հոգու միջոցով որդուն եւ հորն ենք պաշտում։ Սուրբ Հոգի գործը մեզ Աստծո պաշտամունքի մեջ առաջնորդելու, Աստծո առջև հանելն է։ Սուրբ Հոգին է, որ մեզի այն նոր ու կենդանի ճանապարով կհանի հոր առջև Հիսուսի անունով։ Սուրբ Հոգին է մեզ սովորացնում Աստծո կամքը։ Եթե մեր կամքը եւ Սուրբ Հոգու կամքը չմեկանա, դա նշանակում է մենք Աստծո կամքը չգիտենք։ Չենք կարող հասկանանք։ Չենք կարող հասկանանք։ Սուրբ Հոգի գործը եկեղեցի մեջ ինչ է գրված։ Ասում է, Սուրբ Հոգիով կապվեցեք։ Գործ կարաքելոս 23-րդ գլուխ 22 համար Սուրբ Հոգիով կապվեցեք։ Եթե կապվում ես, ոչ թե եկեղեցիի մեջ աթոռից պիտի կապվես, պաշտոնից պիտի կապվես, էսրան նրան պիտի կապվես, Սուրբ Հոգիից պիտի կապվես։ Կապվածությունդ չպետք է լինի ինչ-որ մի բան, ինչ-որ մի նպատակ, ինչ-որ մի պաշտոն, ինչ-որ մի դրամ, ինչ-որ մի բան ուզում են լինի եկեղեցիի մեջ, եկեղեցիի մեջ շատ բաներ կան։ Բայց մեր կապվածությունը պետք է լինի Հոգին հետ։ Եթե Պողոս ասում է, Հոգին կապված լինելով, Հոգից կապված գործում էր։ Եթե Հոգի չկապվի հավատացյալը, ոչ մի բանի հետ կապ չի կարող ունենալ։ Ոչ մի բանի հետ։ Հոգի բաները մտածեցեք։ Հռոմեացի 8-րդ գլուխ 5 համարը։ Հոգի բաները մտածեցեք։ Հիմա մենք եկեղեցի ենք գալիս, չէ՞, եկեղեցին մարմին է, օրգանիզմ է։ Եվ եկեղեցի մեջ, եթե ամեն մեկը իր միտքը մտածի, իր խորհուրդները բերի,
եկեղեցին ինչ կլինի քանդվի բայց եթե հոգի բաները մտածենք հոգի բաները աստծո կամքն է աստվածային բաներն են հոգի բաներն են մեզի մեկանողը հոգի բաներն են մեզի ուժեղացնողը հոգի բաներն են ճշմարտությունը հոգի բաները մտածեցեք ասում է հոգիով մամնի գործերը սպանեցեք չէ ռոմեացիս 8-րդ 13 համար ուրեմն մամնի գործերը չի սպանվում չենք էլ կարող սպանել եթե հոգի մեզ զորությունը չտա Եթե հոգին մեզ օգնի սպանելու հոգիով առաջնորդվեցեք ուրեմն մարդը չպետք է լինի առաջնորդողը հոգին պետք է լինի առաջնորդողը հոգից առաջնորդվեցեք իսկ ո՞նց պետք է հոգից առաջնորդվենք աստծո խոսքի միջոցով հնազանդվելով աստծո խոսքին հնազանդվելով այն վարդապետություններին որոնք Սուրբ Գիրքը մեզ սովորացնում է ասում է հոգիով բորբոքեցեք 12-րդ գլուխ 11 համար հռոմեացի հոգիով բորբոքվեցեք հոգիով բորբոքվել ինչ է նշանակում երբ որ հոգիով լեցվում ես բորբոքում է գալիս արդեն հոգիով բորբոքվեցեք բորբոքվել ոչ թե բորբոքվենք աշխարհով բորբոքվենք ցանկություններով բորբոքվենք հոգիով այսինքն հոգի համաձայն ապրել քայլել իմանալ թե ինչ է աստծո կամքը հոգիով բորբոքեցեք ասում է որ հոգիով քննեցեք չէ քննեցեք հոգիով քննեցեք հոգիով քննելն էլ աստծո խոսքի միջոցով կարող են քննել այդ քրիստիանոսի ճամփորդության ժամանակ երբ որ գնում էր քրիստիանոսը մեկը նրան ընկերացավ չէ եւ այնքան լավ բաներ խոսած քրիստիանոսն ասեց որ ինձ համար դու լավ ընկեր կլես ճամփորդության մեջ բայց հավատարիմը որ Սուրբ Հոգին է քրիստիանոսին ասեց որ դու դրա ասածներին մի հավատա սա քիչ ժամանակ հետո քեզ կթողնի հոգին քննում է ամեն բան գիտի եւ անցավ ժամանակ մարդը ծրվեց ուրիշ մի ճանապարով գնաց հոգիով քննեցեք այսինքն ամեն մեկի մի հավատացեք Հիսուս Քրիստոսի անունը տալով դա չի նշանակում որ այդ մեկը որ Հիսուսի անունը տվեց ինքն է դա վերջացավ։ Բա գրվածա չէ թե մեկը Հիսուս Քրիստոսը դա ով չի դավանում այսօր։ Ով չի դավանում։ Բայց տեսնում ենք որ հոգիով քննել։ Եհովայի վկաներն են ընդունում որ Հիսուս Քրիստոսը։ Հա, Հիսուս Քրիստոս եղել է, այո։ Մեծ մեկն է, մարգարե է եղել։ Ով չի ընդունում, մորմոնները չեն ընդունում։ Ով չի ընդունում իսլամն էլ ընդունում որ Հիսուս Քրիստոսը մարգարե եղել ու մեծ մարգարե եղել։ Բայց ավետարանն ասում է ամեն հոգու մի հավատացեք։ Հոգու մի հավատացեք։ Հոգիները քննեցեք։ Հոգիով ասում է խոսեցեք։ Ուրեմն խոսքը պետք է հոգից բխի։ Հոգի խոսքը Աստծո խոսքն է։ Քրիստոսն է ներկայացնում Աստծո խոսքը։ Ուրեմն հոգիով խոսեցեք, հոգիով խոսեցեք։ հոգեով խոսալը աստծո կամքն է, աստծո կամքն է, աստծո խոսքն է, աստծո բերանով խոսալն է, հոգեով խոսալը։ Եվ մենք տեսնում ենք, որ շատ խոսքեր կան, պատմություններ կան, շատ բաներ կան, որոնք ավետարանը չի վկայում մեզի։ Ավետարանը չի խոսում մեզի։ Ասում է, որ հոգեով սրբվեցեք, 2-րդ Թեսաղոնիկեցի թղթի մեջ, հոգեով աղոթեցեք, հոգիով աղոթեցեք, հոգիով սրբվեցեք։ Հոգիով աղոթելն էլ գիտեք շատ են խոսած դրա մասին, Սուրբ Հոգիով աղոթել։ Այս բոլոր բաները, գործերը եկեղեցիի մեջ, այս կարևոր բաները Սուրբ Հոգին է բերում մեզ։ Հոգիով աղոթեցեք։ Հոգիով աղոթեք։ Հիմա, եթե ես չիմանամ, թե հոգին ինչ է ուզում, չիմանամ, որն է այսօր, այսօր Աստծո կամքը իմ համար, ես չեմ կարող աղոթեմ հոգիով։ Ես կաղոթեմ, այն ինչ որ ես եմ ուզում։ Այն ինչ որ կնիկը սա ուզում, երեխեք սա ուզում, հերը սա ուզում, մերը սա ուզում։ Բայց ինչ որ մենք ուզում ենք, եթե մեր մարմնին համար է եւ մեր լավ կյանքի ապրելու համար է եւ հոգի համեմատ չէ։ Որովհետեւ ավետարանն ասում է, որ ինչ որ պիտի ուտեք, ինչ որ պիտի հագնեք ու խմեք, Աստված դրա մասին գիտի արդեն։ Եվ ձեզ արդեն տալիս է։ Բայց դուք խնդրեք ուրիշ մի բան, Նրա կամքը, նրա թագավորությունը, նրա արդարությունը։ Հոգիով աղոթեցեք,
Այ մենք դրա համար շատ կարևոր է Աստծո խոսքը իմանանք, որը հիմա վրա է կարող ենք իմանանք թե հոգեով աղոթել ինչ բան է։ Եթե Աստծո խոսքը չիմանանք, ավետարանը չիմանանք, չկարդանք, չենք իմանա ինչ աղոթենք։ Ինչ աղոթենք։ Մենք կաղոթենք այն ինչ որ մեր կողքն է պատտվում, ինչ որ տեսնում ենք, ինչ որ ուզում ենք, բայց մեզ շատ մեզ համար կարևոր է խնդրենք ինչ որ Աստծո կամքն է։ Տեսեք, աղոթքով մենք խնդրում ենք Աստծո կամքը, Աստված էլ կատարում է եւ գիտի մեր պահանջները, կատարում է մեր կամքը։ Այսպես է։ Ես քո կամքդ եմ ուզում Տեր Աստված եւ Աստված գիտի թե ինձ ինչ է պետք այս կյանքում, ինչ է հարկավոր այդ բաներն էլ ինձ տալիս է Աստված, օրտում է դրա համար։ Իմանալ։ Բայց կարևոր բան է, ուրեմն հոգեով աղոթեցեք, հոգեով աղոթեցեք։ Հոգեով աղոթել չի նշանակում լեզու խոսալ։ Ինչպես որ մեկնում են։ Հոգեով աղոթել չի նշանակում էքստազի մեջ ընկնել։ Հոգեով աղոթել նշանակում է գիտակցաբար հասկանալ, իմանալ, ճանաչել, խնդրել։ Հոգեով աղոթելը հասկանալ է։ Պողոս առաքյալը Ֆիլիպեցի թղթի մեջ է ասում, ասում է ես աղոթում եմ ձեզ համար Ֆիլիպեսներ, որպեսզի ձեր սերը հեզեթե ավելի շատանա գիտությունով եւ իմաստությունով, որպեսզի դուք լավ բաները ընտրեք, որպեսզի մինչեւ Քրիստոսի օրը առանց գայթակղության լինեք, արդարության պտուղներով լեցված հոր Աստծո փառքեւ գովեստի համար Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Ես աղոթում եմ, որ դուք ձեր սերը ավելանասն գիտությամբ եւ իմաստ, ուրեմն աղոթքը գիտությամբ, իմաստությամբ ավելանալ, շատանալ, իմանալ, մոտենալ է։ Ուրեմն աղոթքը գիտություն է նաեւ, աղոթքի իմաստություն է նաեւ իմանալ։ Բայց այսօր ովքեր են իմանում դրա մասին, ովքեր գիտեն։ Եթե աղոթքը մի պահանջ է կամ այդ պահին ինչ որ մի բեռ է մեր վրայից քցելու համար, սխալվում ենք։ Ուրեմն աղոթքը գիտություն է, իմաստություն է, կարիք է, Աստծո կամքն է դա։ Առաքյալն ասում է, որ հոգիով ազատվեցեք, հոգիով ազատվեցեք։ Ուրեմն ազատությունը ինձ չի կարող տա ոչ մեկ, եթե հոգին ինձ չազատի։ Հոգին ինքը զորություն ունի ազատելու։ Առանց հոգի զորության մեկս մեր խնդիրներից չեն կարող ազատվենք։ Հոգին ինքը ազատություն է բերում մեզ, հոգին ազատող։ Ասում է հոգիով սպասեցեք։ Մարդը չի կարող սպասի, բայց հոգին ինչ է, հոգիով սպասեցեք, հոգիով սպասում ենք։ Ուրեմն չգայթակղվենք եւ Հիսուս ինչ է ասում, եւ որ որդի մարդը որ գա աշխարի վրա, հավատ պիտի գտնի, սպասողներ պիտի գտնի, չպիտի գտնի, ինչու, որովհետեւ հոգիով սպասողները քիչ են։ Հոգիով սպասեցեք։ Ասում է, որ հոգիով գնացեք, հոգիով առաջնորդվեցեք, հոգիով քայլեք, հոգիով գնացեք, հոգիով ապրեցեք, Գործ կարաքելոցի մեջ է գրված 5-րդ գլուխը։ Հոգիով մոտեցեք, Սուրբ Գիրք 11, Եփեսացի 2-րդ գլուխ 18 համարը։ Հոգիով մոտեցեք ամեն հարցին, ամեն հարցին հոգիով մոտեցեք։ Եթե հոգիով չմոտենանք, մեր մոտեցման մեջ կարող է սատանան խառնվի եւ խաղված մի բան լինի, ինչ որ ուզում է լինի։ Հոգիով մոտեցեք ցանկացած հարցին, եկեղեցի մեջ, ընտանիքի մեջ, մարդուկին, ամեն հարցերի մեջ հոգիով մոտեցեք։ Հոգիով մոտենալ նշանակում է սատանայի ներկայությունն ու ազդեցությունը քանդել։ Սատանան չի կարողանում մոտենալ, որ սատանան ինքն է պետք մոտենա։ Սատանան պետք մոտենա իր չարությունը անելու, բայց եթե որ հոգիով ես մոտենում, սատանան ընդեղ անելու բան չունի։ Հիմա եկեղեցի մեջ հոգիով մոտեցեք, ում Աստծո, հոգիով մոտեցեք բոլոր հոգևոր գործերին, հոգիով մոտեցեք Աստված պաշտությանը, լուրջ բան է։ Հոգիով մոտեցեք ձեր տան մեջ ամեն հարցին, հոգիով մոտենալ, բայց տեսնում ենք, որ մենք շատ ժամանակ պրոբլեմի մեջ ընկնելուց հետո ենք հասկանում, որ հոգիով պետք է անենք այս բանը, որպեսզի այս սխալի մեջ չընկնենք, կամ այս պրոբլեմը չունենանք, այս ցավերը չկաշենք։ Եվ Սուրբ Հոգին ուզում է ոչ միայն մեզ վարժեցնել մեր եկեղեցի մեջ, ապա մեր կյանքի բոլոր ժամանակ, բոլոր պարագաների մեջ հոգիով մոտեցեք ցանկացած հարցին, հոգիով հաստատվեցեք ամեն բանի մեջ, հոգիով հաստատվեցեք, հոգին պետք է հաստատի։ Տեսեք, եկեղեցի մեջ էլ, չէ, եթե հոգին չհաստատի, մարդը փուշերի վրա է, մարդը գգա կգնա,
Եթե տուն տանը մեջ էլ Աստված չհաստատի, այդ տունը երկար չի քաշի, քանդվի։ Եթե մեր եղբայր սիրությունը եւ քույրերի հետ ունեցած սերը քույրերի իրար նկատմամբ հոգին չհաստատի, երկար չի քաշի։ Հոգին պետք է որ ամեն բան հաստատի մեր մեջ։ Հոգի հաստատումը կասկած չկա այլևս։ Սատանան չի կարող ոչ մի կասկածներով խռովություն բերել, որովհետեւ մեր մեջ հոգին ինքն է հաստատում ամեն բան։ Ասում է որ Եփեսացի թղթի մեջ հոգիով լեցվեցեք։ Հոգիով լեցվեցեք։ Հիմա հոգիով լեցվելն էլ հոգի ազդեցության տակ կամ Աստծո խոսքի զորության տակ լինելն է։ Ինչ որ ճիշտը որ ասենք այսօր պակասում է, պակասում է։ Հոգի լեցունությունը շատ կարևոր է եկեղեցի ընթացքի հավատացյալներից գործնեության համար։ Որտեղ մեր նվիրումը, սերը Աստծո գործի հավետարանի նկատմամբ լեցունությունից է գալիս։ Օրինակի համար, ինչ որ լեցված ես, դա էլ քո քեզ առաջնորդողը, դա ասենք քեզ հրապուրողը, քո ցանկությունը դա է, չէ՞։ Օրինակ անցյալ օրը մի հատ տղայի էին բռնել Հայաստանում, որ ֆայերվորք էր արել գիշերը։ Եվ բռնել էին, տարել էին բանտ, բանտում ասել են ինչ ես արել, ասել են դիմացի շենքը մի հատ սիրած աղջիկ ունեմ, իր համար եմ էտի արել, եւ ի սուտ չէր ասել։ Այդ պատճառով իրան բաց էին թողել։ Դե ինչքան մարդը սիրարված է եղել, որ գիշերը եկել էր հրավառություն էր արել, որ ապացուցել ես քեզ սիրում եմ։ Այդքան լեցված էր, էլի ուշադրության մեջ էր այդ մարդը։ Հիմա հոգեով լեցվել, հոգեով լեցվել։ Հիսուսի համար լեցվել հոգեով, Հիսուսի համար ապրել, ծառայել, Պողոս Առաքյալն ասում է, որ ինձ համար ապրելը Քրիստոս ու մեռնելը օգուտ։ Ինչից է գալիս, որ լեցված է հոգից։ Սուրբ հոգից լեցված է։ Հիսուսի համար մեռնելու եմ, ասում է, մեռնելու եմ, պատրաստ եմ։ Ինչից է գալիս։ Հոգի լեցունությունից է գալիս։ Ով կհոգնի, ով կտկարանա, ու ես չեմ այլ, ինչից է գալիս։ Սուրբ Հոգի լեցունությունից է գալիս, որ հոգիով լեցված էր այդ մարդը։ Շատ անգամ նեղությունների, շատ անգամ ցավերի, չարչարանքների, ծեծերի մեջ արտաքին նեղությունները մոռանանք, մոռանում են, ինչից է գալիս։ Սուրբ Հոգի լեցունությունից է գալիս մարդը։ Ասում է, հոգիով մեկացեք, ուրիշ ձև չկա մեկանալու։ Հոգիով մեկացեք Եփեսացի թղթի մեջ։ Մեկ հոգի, մեկ շունչ, մեկ մտածում։ Տեսեք, եղբայրներ, քույրեր, եկեղեցի մեջ, եկեղեցի ամենամեծ դժբախտությունը ոչ թե եղել է մեղքը, ոչ թե եկեղեցի ամենամեծ դժբախտությունը այդ մեկությունը չլինելն է եղել։ Ամենամեծ դժբախտությունը ընտանիքի մեջ մեկ անձի շուրջը չհավաքվելն է, ամեն մեկ իրանն է ուզում, ընտանիքը քանդվում է։ Ընտանիքի մեջ մեկ, ամուսնության մեջ երկուսը մեկ մարմին եղեք, Աստված ասել, չէ՞։ Եթե կին իրանը առաջ տան, տղամարդ իրանը, ինչ ընտանիքը քանդվի։ Ուրեմն մեկությունն է կարևորը։ Եկեղեցի մեջ մեկությունը չլինելու, այսինքն Աստծո հոգին մեզ ուզում է մեկության տանի, բայց եկեղեցի մեջ բոլորը չէ՞ որ այդ մեկության կարևորությունը, անհրաժեշտությունը հասկանում են խորությամբ եւ իրենք հնազանդվում են հոգին, որպեսզի մեկ լինեն։ Եվ գայթակղություններ կար, Պողոս Առաքյալը պայքարում էր, որպեսզի բոլորը մեկ լինեն, եւ ասեց իմ ելնելիցս հետո ձեր մեջ շատ գայթակղություններ պետք է լինի, շատ։ Եվ այս խնդրը մինչեւ այսօր կա, մինչեւ այսօր կա։ Ուրեմն եկեղեցի մեկությունը կարևոր մի բան է, կարևոր մի բան է։ Սուրբ Հոգի գործերից մեկն էլ, որ առ շատ կարևոր է եկեղեցի մեջ, այս մեկությունն է խաղաղության կապով պահելը կամ կապելը, կապելը։ Մեզ կապել իրար այդ խաղաղությունը։ Մենք տարբեր մարդիկ ենք բնավորությունով, խարակտերներով, բայց դա չի կարող խանգարել Սուրբ Հոգի մեկությանը, միաբանությանը։ Դա կապ չունի։ Այստեղ գալիս է մեկ գաղափար՝ հնազանդվել Աստծո, հնազանդվել Աստծո Հոգին, Աստծո Հոգի համեմատ քայլել, հաստատվել Աստծո Հոգին։ Այդ ժամանակ Սատանան ստեղ անելու բան չունի։ Չի կարա մի բան անի, որտեղ մենք մեկ ենք, մեկացել ենք։ Մեկության ճշմարտությունը հասկանում ենք մենք։ Ասում է, որ հոգիով պաշտեք Աստված։ Հոգիով պաշտեք։ Ուրիշ ձև չեն կարող պաշտել Աստված։ Ուրիշ ձև չեն կարող պաշտել։ Եվ
տարբեր շարժումներով, տարբեր ձևերով ուզենանք Աստված պաշտենք, փառաբանենք կամ բարձրացնենք, չի կարող լինել։ Աստված հոգիով է պաշտվում, հոգի համեմատ։ Եվ Աստված պաշտությունը հոգիով լուրջ բան է, լուրջ մի բան է, կարևոր ու պատասխանատու մի բան է։ Որտեղ ամեն մարդ ինքը եկեղեցի գալուց, եթե գալիս է եղբայր քույրերի հետ հանդիպելու, այդ մեկ ժամվա մեջ էլ երկելու, իր սիրտ ուրախանալու, թեթևացնելու իր հոգսերը, սխալ տեղ է գալիս։ Ես ուրիշ լավ տեղ կարամ ասեմ գնա։ Բայց եթե գալիս է այստեղ Աստված պաշտելու և հասկանում է, որ այստեղ հավաքվելուց հետո Աստծո հոգի մեր մեջ է և Հիսուս մեր մեջ է գտնվում, և այս հասկանալով ինքը սկսում է ակնածանքով մոտենալ, ամոթով մոտենալ, իր անձը կուրս կծեցելով մոտենալ, հասկանում է, որ Աստծո ներկայությունն է այստեղ գտնվում, և այդ հասկանալով Աստված է պաշտում հոգիով, չա տարբեր մի բան է։ Իր ոտքերին զգուշություն է անում, իր աչքերին զգուշություն է անում, իր բերանին զգուշություն է անում, որտեղ Աստծո ներկայության մեջ է գտնվում, ավերպակաս բաներից հեռու է մնում ինքը, ավելոր շարժումներ չի անում, որտեղ գիտի Աստված այստեղ ներկա է։ Սա կոչվում է պաշտամունք։ Ասում է, հոգիով մաքրվեցեք։ Հոգին մաքրում է։ Հոգին մեզ էլ է մաքրում, հոգին եկեղեցին է մաքրում, հոգին մաքրում է, այո, Սուրբ Հոգին այդ գործը կարողանում է անել։ Եվ եթե մենք աղոթում ենք, ասում ենք Տեր Աստված, իմ անսար, ուզում ենք, որպեսզի բոլորդ կամքի մեջ լինենք, ուզում ենք քեզ ծառայենք, ուզում ենք հավատարիմ լինենք, ուզում ենք մեկ լինենք, ուզում ենք ճշմարտությամբ հոգիով պաշտենք, առաջնորդվենք, այս մեր կարիքները, եթե մենք աղոթում ենք Սուրբ Հոգին, Սուրբ Հոգին դրա համեմատ անում է ամեն բան, մեզի մաքրում է, մեզ ազատագրում է, եկեղեցի մեջ մաքրություն է բերում, մաքրում է, պաշտամունքը խանգարող մարդկանց մաքրում է, սխալ գաղափարներ ունեցող մարդկանց մաքրում է, աթոռի համար պատերազմողներին մաքրում է, արծաթասերներին մաքրում է, կնամոլներին մաքրում է, այս քրոջ են քրոջ նահողին մաքրում է, այս եղբոր են եղբոր նահողին մաքրում է, որ մաքրվի եկեղեցին, ի վերջո։ Եկեղեցի Սուրբ Հոգի գործը ոչ թե որ աշխարհից բռնի ու լեսնի եկեղեցին, որ եկեղեցին շատանա, ոչ, եկեղեցի մեջ, Սուրբ Հոգի եկեղեցի մեջ եղող ավելորդ բաները հանում է, մաքրում է, որպեսզի մաքուր կույսի պես 10-ն էին, չէ, բայց 5-ը մնացին, Քրիստոսի առջև հանի։ Սուրբ Հոգի գործը դա է, և եթե մեկը չի վախենում Աստծուց, չի վախենում, Աստված իր գործը կանի, Աստված իր գործը կանի։ Ուրեմն Սուրբ Հոգին ներկա է, գործում է, մաքրում է ոչ միայն մեզ, եկեղեցին էլ է մաքրում, ուրեմն ամեն հավատացյալ այս իմաստով վախ պետք է ունենա նրա սրտի մեջ, որպեսզի ավելորդ բաներից հեռու մնա, քանի որ Աստված տեսնում է այս ամեն ինչը, Աստված տեսնում է։ Եվ ես չեմ թաքցնում, որովհետև քյասար ասող եմ, քյասար էլ կասեմ, իմացաք, մարդիկ կան, որ ավելորդ բաներ էին մտածում, ավելորդ բաներ, սխալ բաներ, հոգի համար չեն կարելում, թունավոր գաղափարներ ունեին, չի կարող պատահի ամբողջ եկեղեցին այս ուղությամբ գնա, մեկն այս ուղությամբ գնա, չի լինի, եւ Սուրբ Հոգին պետք է մաքրի, մեր նպատակը շատանանը չի, գիտեք, չէ, ընտանիքը որ մեծ է լինում, հերը չկռում է աշխատելուց, որ դրան սաղին կերակրի, դժվար բան է մեծ ընտանիք պահելը, դժվար բան էլ է մեծ եկեղեցի մեջ ճշմարտությունը հաստատելը, շատ դժվար բան է, ամեն տեսակները կան, մեզ կարևորը եղբայրներ քույրեր, այս որ կանք, այսքանս, եթե Աստծո կամքն է ավելանանք, ու իր կամքն լինի, մտնենք երկինք, մեծ գործ է կատարված, մեծ գործ, իմացաք։ Եվ մարդիկ գալիս են, մտածում են, որ այստեղ ոչ միայն եկեղեցի անդամ լինելն է կարևոր, ոչ թե ծառայելն է կարևոր, այլ նաև պաշտոնը, աթոռը, եւ կամաց սատանա գաղափարներ է տալիս, ասում է, սենց կան, սենց արա, այստեղ ծիծաղա, այստեղ մի ծիծաղա, սենց արա, որ հասնես այդտեղ։ Եվ պայքարում են ինչի համար, մարդիկ են գալիս են, սխալ ծուրտիկ մուրտիկ սովորած ըստի ծնդից, ուզում են իրանց ասած անպայման ես եկեղեցի մեջ հաստատվի, որ իրանք այսպես են մտածում, ուրեմն ճիշտը դա է, եւ պրոբլեմներ են ստեղծում եկեղեցիի մեջ, պրոբլեմներ, մեր անձնական մեղքերը
Շատ տարբեր է։ Բայց տարբեր է եկեղեցի ընթացքը խանգարող մեղքերը, եկեղեցին անհանգստություն պատճառող մեղքերը շատ վտանգավոր է։ Ինչ որ քո անձնական սխալ մեղքը տա, դու կհոգաս, դու կաղոթես, Աստված գիտի, ես չգիտեմ, չեմ էլ ուզում իմանա, որտեղ ես իմով եմ զբաղված։ Քոնով զբաղվելու ժամանակ չունեմ։ Եթե ես քոնով զբաղվեմ, իմով ո՞վ պետք է զբաղվի։ Բայց եթե եկեղեցի ընթացքի դու խանգարում ես, ես պարտավոր եմ զբաղվելու քեզանով, որտեղ քո պատճառով մենք խանգարվում ենք։ Քո գաղափարներով մենք անհանգստանում ենք։ Քո թունավոր գաղափարներով մարդիկ վիրավորվում են։ Դրա համար իմ գործն է, որտեղ ես ես մարմնի անդամ եմ։ Եվ կարևոր է դա, եւ դրա համար էլ, եթե սխալ գաղափար եկավ, դուրս պիտի գա մաքրվի։ Եթե մեկը գալիս է այդտեղ պաշտոնի համար սխալ տեղը, ուրիշ տեղ պիտի դա, դուրս պիտի գա։ Իմացաք։ Եվ սրա նման ուրիշ տարբեր բաներ։ Բայց Փառք Աստծո, Աստված մեզի այնպիսի եղբայր քույրեր ունենք այստեղ, որ բոլորս էլ մեկ հոգի, մեկ սրտով էլ մեր Տերոջն ենք պաշտում։ Եսի մեծ ուրախություն, երջանկություն է, որ մենք ավելորդ բաներով այլևս չենք զբաղվում։ Գնա սրան խնդրի, արի սրա այդ խոսագրան նրան, ասա, ես ինստիտուտ եմ ավարտել, կարծես մենք էլ բանը սադի գոքորն ենք, ընդից ենք եկե։ Լավ ես արի ավարտել ես ինստիտուտ, բայց հոգերապես դգեդես։ Իմացար։ Եվ այս տեսակ բաների մեջ ընկնենք, իմացար։ Ասում է, որ հոգիով վկայեցեք, հոգիով վկայեցեք, հոգիով պետք է վկայենք։ Ինչ պետք է վկայենք, Հիսուսը պետք է վկայենք, Հիսուսին պետք է վկայենք, եւ հոգիով պետք է վկայենք, բայց հոգի վկայությունը շատ կարեւոր բան է, եղբայրներ, քույրեր։ Այսը շատերն են Հիսուսին վկայում, շատերն են վկայում, բայց նպատակը սխալ է։ Հոգիով վկայեցեք, հոգիով պետք է վկայենք, բայց պետք է ուրախանանք Հիսուսով, Հիսուսին լավ ճանաչենք, որպեսզի կարողանանք հոգիով էլ Հիսուս Քրիստոսին վկայենք այս աշխարհի մեջ։ Եվ ամենավերջ վերջում ինչ է ասում, ասում է, որ հոգին ու հարսը ասում են երկու Տեր Հիսուս։ Եվ գրված է այն, որ կլսե, ինչ պիտի ասի, ամեն երկու Տեր Հիսուս։ Ուրեմն հոգին նաև հարսին, որ եկեղեցին է, սովորացնում է ասելու սիրելի հարս, եթե դու սիրարված ես քո փեսայի վրա, այս աշխարից ուզում ես պրծնես, ուզում ես վերջանա այս պատերազմը հոգևոր, ասա եկուր, չես ասում, չէ ասում, հլը կսվում եմ, հլը մազերը սարքում եմ, հլը եղուններս պիտի դնեմ, ինչքան սպասենք դրան, ասա եկուր Տեր Հիսուս, ինչ վիճակի մեջ որ կաս, դու սիրելի ես, ընդունելի ես, եթե սպասում ես միջով դու սրբվես, մաքրվես, դառնաս կատարյալ մեկը, որ այն օրը քեզ ասի, այ դու շատ լավն ես, չես ասնի այդ օրվան, որտեղ ոչ մեկ չհասավ։ Ուրեմն հիմա է ժամանակը, հիմա պետք է ասենք, որ եկուր Տեր Հիսուս։ Եվ այն, որ լսում է, ասի, որ Հիսուս արի, որովհետև ի վերջո մեր այս եկեղեցի, մեր հոգևոր կյանքի ավարտը պիտի լինի մեր փեսային միաբանվելը։ Սուրբ Հոգին դրան է մեզի պատրաստում։ Դու պատրաստ ես, պատրաստ ես։ Եթե մենք Մամփեի ոսպեի պես երկու ոտքի վրա կաղում ենք, մեկ աշխարհում ենք, մեկ եկեղեցի մեջ ենք, ոչ թե չենք ուզում գա, ուզում ենք մի քիչ հետաձգվի։ Մի քիչ հետաձգի Տեր Հիսուս, էլի, ասենք մի 10 տարի հետո գա, էլի, ինչ կլինի։ Խի եղբայր, դե երեխեք սամուսնանա, միա թորնիկ էլ տենամ, էլի ես, այ քու ցավը տանեմ։ Ինչի ես երազանքներ ունես, այն մեկը ինչի՞ չի ուզում գա, դե միա ամուսնանամ, էլի ես իմանամ ընտանիք ինչ բան է։ Փորձանք է, գոր չունես, ամուսնա ցավ է, այդ ցավն է կունենաս։ Հիսուս թող գա, որ պրծնենք։ Եվ եղել է երիտասարդներ ասել են, «Խեք ուզում գա, ախերի, հլը որ լավ է, ասիկը սպասենք, երբ որ վատանա, այն ժամանակ ասենք գա»։ Այն ժամանակ ասենք գա։ Ում համար լավ է, ով որ ում համար լավ է, թող այդպես լավ լինի։ Ում համար լավ չի, երբեք է լավ չի եղել։ Ասում են, որ Հիսուսը գա։ Եվ Սուրբ Հոգի գործերից մեկն էլ մեզ սովորացնում, որ ասենք։ Եվ մենք քիչ ենք հանդիպում դրանց։ Քիչ են հավատացյալները, եկեղեցիները, որոնք ասում են Հիսուսը թող գա, Հիսուսը թող գա։ Ասում են, որ իր կամքը թող լինի, երբ ուզում է թող գա, չէ, չէ, չէ։ Եթե մեր կամքը իր կամքի հետ չի բռնում, լավ չի։ Ուրեմն մեր կամքը սա է, որ ինքը շուտ գա, ոչ թե սպասենք, երբ է որոշում։ Մենք ասում ենք շուտ արի, որտեղ ուզում ենք, որ ինքը շուտ գա։
եւ մեր երկնավոր հայրը թող մեր երկնավոր փեսային շուտ ուղարկի, որպեսզի մեզ ազատվի Գաղատացի թղթի մեջ ասում։ Հիմիկվա չար աշխարից, չար աշխարից։ Պողոս Արաքյալն ասում, մեզ աշխարը չար է, գա որ ազատվենք։ Ուրեմն տեսնում ենք, որ Սուրբ Հոգի գործը եկեղեցի մեջ որպես Աստված ինչքան մեծ ու սքանչելի է։ Հայրը նախասահմանեց, որդին եկավ այդ նախասահմանությունը կատարեց։ Սուրբ Հոգին էլ այդ կատարված ճշմարտությունը բերեց մեզի, մեր կյանքի մեջ։ Եվ Հոգին մեզի ծնուն տվեց, եղբայրներ, քույրեր։ Եթե մեկը Քրիստոսի Հոգին չունի, ասում է, անիկ անորը չէ։ Սուրբ Հոգին մեր մեջ եկավ, բնակվեց, զարմանալի բան է, չէ՞։ Ո՞նց կարող է Հոգին գա մեր մեջ ու բնակվի։ Եվ եկավ ու մեր մեջ բնակվեցավ, եւ Հոգին ազնավորություն է, եւ Հոգին գիտի մեր ինչ խորհելը։ Հոգին, քանի որ մեր մեջ է, գիտի ինչ պիտի աղոթենք, ինչի համար պիտի աղոթենք։ Դրա համար է գրված, ասում է, Սուրբ Հոգին մի տրտմացրեք, ոչ թե եկեղեցի մեջ, մեր մեջ։ Սուրբ Հոգին մի մարեք մեր մեջ, Սուրբ Հոգին մի մարեք։ Ուրեմն Սուրբ Հոգին չպիտի մարի, Սուրբ Հոգին չպիտի տրտմի, որովհետև ազնվորություն է, որովհետև Աստված է։ Մեր հարաբերությունը Աստծո հետ, Հիսուս Քրիստոսի հետ, կախված է Սուրբ Հոգի հետ մեր ունեցած հարաբերությունից։ Ինչպես է Հոգին Սուրբ մեր մեջ ապրում, ինչպես եմ ես դրա համեմատ քայլում, դրանից էլ կախված է, շատ կախված է։ Սուրբ Հոգին շատ նուրբ է, շատ անգամ ենք մենք տրտմացրել, չեն կարող ասել չէ, շատ անգամ ենք մարել, մեր սխալով, մեր տգիտությամբ, կամակորությամբ արել ենք բաներ, բայց Սուրբ Հոգին մեզանից չի հեռացել, որովհետև եկավ չհեռանալու պայմանով, եւ եկավ, որպեսզի մեզ Քրիստոսից առնե ու մեր մեջ բերի, մեր մեջ նոր մարդը ձևավորվի Սուրբ Հոգի միջոցով։ Հոգին միակ աղբյուրն է Աստծո հետ հարաբերվելու։ Հոգին է եկեղեցին Աստծո առջև հանողը, Հիսուսի առջև հանողը, Հիսուսի միջոցով Հորը առջև հանողը։ Եվ Տեր Հիսուս ասեց, ինչ որ իմ անունովս խնդրելու օրինակ Հոր մեզ, դա Սուրբ Հոգի միջոցով եղավ։ Մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ Սուրբ Հոգի գործելակերպը, բայց ինք ամենտեղ չի նշվում, չի հիշվում։ Իմացաք, օրինակի համար սխալ է, որ մենք ասենք, Սուրբ Հոգի, աղոթում եմ քեզի, փառք եմ տալի քեզի, չի լինի տես բան։ Մենք Սուրբ Հոգիով ենք աղոթում, եւ եթե մենք աղոթում ենք Հորը, փառաբանելով որդուն, Հոգին ինքը մասնակից է այդ փառաբանությանը։ Մենք Սուրբ Հոգին չենք նախատում, չենք ասում, որ քեզ չենք փառավորում։ Սուրբ Հոգին Աստծո երրորդության մեջ մեկ է։ Մենք պիտի արդեն հասկանանք, եթե Հոգին առաջնորդում է աղոթելու, եւ մենք աղոթում ենք ու փառաբանում ենք որդուն ու Հորը, Հոգին ինքն էլ է փառավորվում։ Անկախ դրանից մենք դա անունը տալիս ենք, թե չենք տալիս, որտեղ Հոգին ինքը այդ պաշտամունքին, փառաբանությանը մեզ մեկացնում է, ինքը մեջ է, ահա, անհնար է, որ այնտեղ չլինի։ Ինքը մեկ է Հորը հետ։ Ուրեմն, երբ որ մենք Հորն ենք պաշտում, որդուն ենք պաշտում Հորը միջոցով, Հոգին ինքը ներկա է։ Դա համար կարիք չունենք մենք ասենք Սուրբ Հոգին փառաբանենք։ Կարիք չունենք ասելու Սուրբ Հոգի արի, դա տգիտություն է, խայտարակ տգիտություն, Սուրբ Հոգին մեր մեջ է։ Սուրբ Հոգին գա, որտեղ գա, կամ Սուրբ Հոգի իջիր հիմա ինձ մկրտիր, Սուրբ Հոգի հիմա ինձ վրա զորություն իջացրու։ Սուրբ Հոգի այսօր, մենք Սուրբ Հոգին հրաման, հրահանգ տվողը չենք։ Սուրբ Հոգին չի եկել մեզի ծառայելու, մենք պետք է իրեն ծառայենք։ Սուրբ Հոգին իմ հրահանգները չի եկել կատարելու, որ ես եմ ուզում, այն եմ ուզում, հրամայում եմ, ես լինի, հրամայում եմ, տես բաներ չկա, տես բաներ չկա։ Սուրբ Հոգին եկելա, որպեսզի մենք Աստծո կամքը իմանալով հնազանդվենք իրան, եւ իրեն հնազանդվելով մեր մեջ կատարվի Աստծո կամքը, եւ Աստված փառավորվի բարձրանա մեր մեջ։ Այս է, եւ ասեմ ձեզի, Սուրբ Հոգի վերաբերյալ շատ խորը գիտություն է պետք, իմաստություն է պետք հասկանալու, դժվար նյութ է, շատ դժվար է, եւ շատերը այդ հասկանալու եւ իր Սուրբ Հոգի հետ հարաբերվելու, շփվելու ծառայության մեջ գաղափար անգամ չունեն։ Այսօր շատ գործեր կատարվում է մարդկային ուժով, մարդկային գաղափարներով, փողի ուժով, ծանոթի միջոցով, մի քանիսի Սուրբ Հոգին այդ տեսակ բաներով չի զբաղվում։ Չի կարող պատահել, որ Սուրբ Հոգին օգտագործի մարդկային ռեսուրսները
իր Աստծո Փառքի անվանը համար, իմացաք։ Սուրբ Հոգին բոլորին մեկ է անում, մեկ գաղափարի շուրջ, եւ այդ մեկ գաղափարի շուրջ ծնվում է Աստծո կամքը, Աստծո հաճելի եղածը, եւ այդ Աստծո հաճելի եղածը բոլորը մեկ Սուրբ Հոգի զորությունով կատարում են Աստծո Փառքի համար, եւ Աստված է փառավորվում, իմացաք։ Մարդը չունի զորությունն ու կարողությունը, Աստված ինքը պիտան, եւ Աստված ասում է, չէ՞, ոչ թե մարդու կամք է, ոչ էլ մարդու զորությունով է, ապա իմ հոգիովս է կսե Տերը։ Առանց իր հոգի անհնարին է մենք կարողանանք մի բան անենք, անհնարին է։ Եվ տեսնում ենք շատ շեղվազներ, որոնք Սուրբ Հոգի մասին գաղափար չունենալով ինչեր են անում։ Ես չեմ ուզում, որտեղ մեզ նկարում են, նույնիսկ աղոթք եմ լսել, մարդը պարսկերենով հայհոյանքներ է տալիս, ինքը կարծում է լեզու է խոսում։ Եվ եթե ասեմ ինչ է ասում, շատերը գիտեն, շատ գիտեն, դայուս բառը հասկանում են, թե ինչ է։ Դու աղոթքի մեջ ոնց կարող ես ասել սրիկա մեկին, անհնարին բան է։ Եվ տեսնում ենք, դա գալիս է հոգի իմաստությունը կամքը չիմանալու տգիտության պատճառով, դա է պատճառը, իմացաք։ Բայց Փառք Աստծո, եղբայրներս, քույրերս, մեզի տրվել է ամենամաքուր, ամենասքանչելի, ամենաճիշտ վարդապետությունը, որ սովորել ենք։ Դուք տարբերվում եք շատերից, մեզ ման շատ-շատ հավատացյալներ կան, և սա ուրախություն է, որ մենք հասկանում ենք Աստծո մոտեցումը մեր նկատմամբ ու մեր մոտեցումը Աստծո նկատմամբ։ Սա շատ կարևոր բան է, սրա համար հաշիվ պիտի տանք, հաշիվ, դրա համար շատ կարևոր է այս ճշմարտությունը, մաքրությունը ունենալ եկեղեցիի մեջ, ունենալ, և ավելնորդ ու սատանական ու դիվական զորությունների ստեղծված գաղափարներից հեռու մնանք։ Ավետարանն ասում է, դժվար բան չի սատանային լուսո հրեշտակի պես հայտնվի, ինքը դժվար բան չի, որ հավատացյալի խորհուրդների մեջ Սուրբ Հոգու դերը տանելով գործազի իրան իր անվան ու Փառքի համար։ Եվ հազարավորներ այսօր այդպիսի պաշտամունքներ են անում, որի մեջ Աստված չկա։ Թող Աստված օրհնի մեզի, իմաստություն տա, զորացնի, եւ մեր եկեղեցիի մեջ իշխողն ու թագավորող Աստծո Հոգին է եղել, կա ու մի այդպես էլ կմնա, իրեն Փառք ավետարանս ամեն։ Thank you.